Ամանորի նախաշեմին զինվորներին նախատոնական տրամադրություն հաղորդելու էին եկել Գորիսեցի փոքրիկները։ Հետաքրքիր համերգային ծրագրով հանդես են եկել Գորիսի թիվ 2 նախադպրոցական ուսումնական հաստատության սաները անհատ կատարողներ։ Երեխաների հարենասիրական երգերը, պարային կատարումները մեծ ոգևորությամբ են ընդունվել հանդիսատես զինվորների կողմից։ Զինվորների համար կազմակերպված նախատոնական միջոցառման հեղինակը կանանց նախաձեռնող խումբն է, որը ստեղծվել է Մեղրու կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության կողմից իրականացվող կանանց քաղաքական ակտիվության աջակցություն տեղական մակարդակում ծրագրի շրջանակներում։ Սա խմբի առաջին կամավորական նախաձեռնությունն է։ Ծրագրի նպատակն է, որպեսզի ամբողջ Հայաստանի 10 քաղաքների թիմերին կից ստեղծել կանանց խմբեր։ Արդեն մենք մեր խումբը ստեղծել ենք եւ այսօրվա միջոցառումը իրականացվում է այս խմբի նախաձեռնությամբ քաղաքապետարանի հետ համագործակցելով։ Որոշել ենք ուղղակի նոր տարվան ընդառաջ մի համայնքային նախաձեռնություն իրականացնել, այն է տոնական համերգ մեր զինվորներին ուրախացնել, եւ մեզ սիրով միացել են թիվ 2 նախակարդարանի սաները, անհատ կկատարողներ, մեր երեխաները 2 բարով իրենց բարեմաղթանքներով եկել են շնորհավորելու մեր զինվորների գալիք նոր տարի եւ սուրբ ծնունդը։ Նրանք հաջատեղյակ են, որ իրենց խաղաղությունը պաշտպանում են մեր զինվորները։ Ուզում եմ արդյունքից օգտվելով շնորհավորել նրանց գալիք նոր տարին, ցանկանում եմ առողջություն, երջանկություն, խաղաղ եւ ամանապ երկինք։ Նախատոնական անակնկալը ոգևորել էր զինվորներին, ինքնաբուխ միացել էին փոքրիկների կատարումներին, նաև ամանորյա շնորհավորանքի իրենց ջերմ խոսքերը հղեցին։ Շատ ուրախ եմ, որ սենց միջոցառումների կազմակերպում ուրախացնելով զինվորներին։ Գալիք նոր տարին շնորհավոր։ Կարևորը բարձր էր, մնացածը արդեն երկրորդական է։ Շնորհավորում ենք հայ ժողովրդի գալիք տարին, ամանոր եւ սուրբ ծնունդը, ցանկանում ենք բոլորին առողջություն, կապույտ երկինք, թող բոլորը ապահով լինեն։ Հայ ժողովրդի ցանկացած ինձարը պատրաստ է իր կյանքի գնով պահպանել հայ ժողովրդի սահմանները, որպեսզի հայ ժողովրդը կապույտ երկնքի տակ անցկացնի նոր տարին։ Բոլորս մեր տաններից գտնում ենք ընդամենը 2 տարով, որ եկել ենք այստեղ ծառայցը, եւ այդ 2 տարին փառքով արժանապատվության կծառայենք եւ կհասնենք մեր ընտանիքներ։ Նախաձեռնության շրջանակներում զինվորների համար քաղցրավենիք է տրամադրել Գորիսում գործող Տիածան շինանյութերի եւ էլեկտրատեխնիկայի խանութ սրահը։ Տիածան խանութ սրահը մշտապես փորձում է աջակցել սոցիալական նախաձեռնություններին, եւ այս անգամ շատ ավելի պատրաստակամորեն ունեցավ իր մասնակցությունը, քանի որ խոսքը վերաբերում էր զինվորներին հրախուսելուն։ Եվ օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհավորել զինվորների գալիք համաները, ցանկանալով նրանց ամփոփ ծառայություն եւ մեր երկրին խաղաղություն։ Համերգից հետո զինվորները երեխաների հետ շրջել են զորամասում, փոքրիկներին ծանոթացրել իրենց առօրյային։